2016 թվականի Պետերբուրգյան Սարգսյան Պուտին-Ալիև եռակողմ հանդիպումից ուղիղ 1 տարի 4 ամիս անց Կրկին Հայաստանի ու Ադրբեջանի նախագահները մեկ սեղանի շուրջ են նստած։ Պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպմանը Սարգսյան-Ալիև առանձնազրույցն է հաջորդում։ Այս անգամ ի տարբերություն նախորդների նախագահները զրուցում են ոչ թե փակ դռների հետևում, այլ այգում։ Ինչպեսին է եղել Սարգսյան-Ալիև հանդիպման օրակարգը, առաջինը հարաբերության նախագահն է փակագծերը բացում։ Որևէ կոնկրետ պայմանավորվածություն, այսպես ասած, չունենք խնդրի լուծման տարբերակների մասին, բայց պայմանավորվել ենք, որպեսզի միջոցներ ձեռնարկենք լարվածությունը էլ ավելի թուլացնելու, որպեսզի առաջնագծում մենք չունենանք զոհեր։ Դասեմ եւ Ադրբեջանի նախագահը եւ ես դրանում խորապես շահագրգռված եմ։ Տա աստված, որ միշտ այդպես կարծում եմ։ Այլ շախտավ հասկանում խնդրի բարդությունը, բնական է, ես էլ եմ հասկանում խնդրի բարդությունը, բայց պրոբլեմը այնպիսին է, որ հեշտ լուծում երբեք չի լինելու։ Բայց մի հարցում եմ ուզում եմ, որ մեզի բոլորը վստահենք, որ մեզ համար չկա լուծում, որը կարող է ինչ-որ կերպ խաթարել Ղարաբաղի անվտանգությունը։ Մեզ համար միակ լուծում այն է, որ Ղարաբաղը լինի Ադրբեջանից դուրս։ Երբեք որևէ հայ ղեկավար չի կարող ընդունել այդպիսի որոշում և իրականացնել։ Հանդիպումից ԵԱՀԿ Միսկի խումնել է գոհ, ամեն ինչ անցել է կառուցողական մթնոլորտում։ Նախագահները համաձայնել են միջոցներ ձեռնարկել բանակցային գործընթացն առաջ մղելու և հավելյալ քայլեր կատարել սամանի լարվածությունը նվազեցնելու նպատակով հանդիպումից հետո, այսպիսին է եղել համանախագահների հայտարարությունը։ Սոնա Հակոբյան, Երկիրն Այսօր։